Շնորհակալ եմ, որ այս ժամին կրկին միասին ենք։ Այսօր միասին կփորձենք պարզել ով է զավակը ընտանիքում, որն է նրա դերը, որն է նրա իրավունքը եւ պարտականությունը։ Ուզում եմ սկսել հենց Աստվածաշնչից կարդալով Եփեսացիս 6-րդ գլուխ 1-ից 2-րդ խոսքը։ Որդիներ, հնազանդ եղեք ձեր ծնողներին Տիրոջ մով, քանի որ սա է ճիշտը։ Ուզում եմ անպայման անդրադառնալ այստեղ մի փոքր կարևոր հատվածի։ Ասում է որդիներ հնազանդ եղեք ձեր ծնողներին։ Շատ հաճախ կանգ ենք առնում հենց այստեղ։ Շատ ծնողներ երբեմն օգտագործում են աստվածաշնչյան այս խոսքը իրենց զավակներին ցույց տալով, որ հնազանդությունը Տիրոջ պատվերն է։ Եվ այո, չեն սխալվում։ Ես հաստատում եմ դա, սակայն ուզում եմ անպայման անդրադառնալ այստեղ փոքրիկ նյուանսի։ Ասում է հնազանդ եղեք ձեր ծնողներին Տիրոջ մեջ, քանի որ սա է ճիշտը։ Տիրոջ մեջ կամ Տիրոջմով որոշ թարգմանություններ։ Ինչի նկատի ունի ասելով Աստվածաշունչը, առանձնացնելով այս հատվածը, որդիներ հնազանդ եղեք ձեր ծնողներին Տիրոջ մեջ։ Գիտեք, երբեմն պատահում են ընտանիքներ, պատահում են դեպքեր, որ ծնողները իրենց զավակներին դրդում են չար ճանապարհների, վատ արարքների, երբեմն պիղծ որոշ բաների եւ պարտադրում են, հրահանգավորում են ասելով, որ դու զավակ ես եւ դու պարտավոր ես հնազանդվել, ինչպես Աստծո խոսքն է սովորեցնում։ Ես ուզում եմ, որպեսզի մենք որպես զավակներ տեղյակ լինենք այս մեր իրավունքից։ Այո, մենք պարտավոր ենք հնազանդ լինել մեր ծնողներին։ Աստվածաշունչը դա է մեզ սովորեցնում։ Սակայն պետք է իմանանք, որ եթե հրահանգներ կան, որոնք աստվածաշնչյան սկզբունքներով չեն, որոնք որ դրդում են մեղքի եւ վատ բաների, մենք չպետք է հնազանդվենք։ Եվ եթե կարիքը կա, դիմենք համապատասխան մարդկանց, ովքեր կօգնեն մեզ մեր իրավունքները պաշտպանելու հարցում։ Շարունակեմ այս համարը։ 6-րդ գլխի 2-րդ խոսքը ասում է. «Պատվիր քո հորն ու մորը»։ Սա է առաջին պատվիրանը, որն ուղեկցվում է փոխհատուցման խոստումով, որպեսզի բարիք գտնես եւ երկրի վրա երկար ապրես։ Պատվիր քո հորն ու մորը։ Շատ կարևոր պատվիրան է։ Եվ այս պատվիրանը իր մեջ խոստում ունի, որպեսզի երկրի վրա քո օրերը բարիքով անցկացնես եւ երկար օրեր ապրես։ Ինչ է նշանակում հարգիր։ Փորձենք նայել, թե ինչպես հասկանանք հարգելը, ինչպես արտահայտենք հարգելը։ Հարգենք խոսքով եւ վարմունքով։ Այսինքն զավակը միշտ պետք է այդ սահմանը զգա խոսքի եւ վերաբերմունքի հարգանք ցուցաբերելու համար։ Կարևոր չի, գիտեք, գոյություն չունեն կատարյալ ծնողներ։ Ոչ մի ծնող ծնողական դպրոց չի անցել, որպեսզի բարձրագույն ավարտելով, գերազանց ավարտելով իմանա, թե որն է լավ ծնող լինելը։ Դրա համար զավակներ, մենք էլ պետք է հանդուրժողականությամբ վերաբերվենք շատ դեպքերում, եթե անգամ որոշ բաներ մեր սրտով չեն, կամ մենք կուզենայինք այլ կերպ լինել, դա մեզ իրավունք չի տալիս, որպեսզի մենք անհարգալից խոսքեր ասենք, կամ ձայնի տոնը բարձրացնենք, կամ անհարգալից վերաբերմունք ցուցաբերենք։ Հաջորդը պետք է հարգենք հոգ տանելով, օգտակար լինելով։ Զավակը միշտ պետք է ուշադիր լինի, խնամք տանի իր ծնողին, լինի ծնողի առողջությանը, թե ընտանիքին, տանը, տան հոգսերին, լինի տան գործի հետ կապված, եթե տարիքը դեռ այդքան է, կամ եթե արդեն ավագ զավակ ես, որ աշխատանք ունես, պետք է անպայման կիսես ընտանիքի հոգսը, ծանրությունը, կարիքները։ Հաջորդը ինչով պետք է հոգ տանի, հարգի ծնողներին, գնահատելով, շնորհակալ լինելով։ Գիտեք, սա կարծում եմ ամենամեծ վարձահատույց լինելու կարողությունն է, որ մենք կարող ենք անել, գնահատել, շնորհակալ լինել։ Երբևէ ոչ մի բան չենք կարող անել փոխհատուցելու համար, եւ պետք էլ չի, որպեսզի ծնողը զավակը այս ճնշումով մեծանա, որ ինչ որ մի բան պետք է անեմ, որ փոխհատուցեմ, ծնողս իր ամբողջ կյանքը ներդրել է ինձ համար։ Ոչ, այսպիսի վերաբերմունքը անառողջ փոխհարաբերություններ են ընտանիքում։ Երբեք այդ վերաբերմունքը մի ունեցիր, դե պարտավոր եմ, որովհետև այսքան բան են արել։ Ընդհակառակը, դու պետք է անես
քո գործը, քո կողմը գնահատելով, շնորհակալ լինելուց դրդված, ոչ թե պարտավորությունից դրդված։ Շատ կարևոր է, որպեսզի գնահատենք եւ շնորհակալ լինենք։ Այն զավակները, ովքեր արդեն ամուսնացած են, ուզում եմ ասել ձեզ, որ չպիտի խառնեք ծնողներիդ ամուսնության մեջ։ Ամուսնությունը ոչ մի բանի եւ ոչ մեկի հետ համեմատելու չի եւ մրցակցելու չի։ Ամուսնությունը դա առանձին մի բան է, որի հետ ոչ մեկ եւ ոչ մի բան չի կարող մրցել, համարել, այ որը առաջնայինը, որին առաջին տեղը տաս։ Ոչ, ամուսնությունը դա Աստծո կողմից ընտրված, առանձնացված մի փոխհարաբերություն է, մի օղակ է, որի հետ ոչ մեկին եւ ոչ մի բան չպետք է համեմատես։ Աստվածաշունչը հենց ինքը Ծննդոց 2:24-ում ասում է սրա համար եւ տղամարդուն է ասում, Ադամին է ասում, ասում է սրա համար մարդը կթողնի իր հորն ու մորը եւ կմոտենա իր կնոջը։ Այս թեմայի մասին ես անցյալ հաղորդման ժամանակ էլ մանրամասն խոսել եմ, պարզապես ուզում եմ հիշեցնել, որ այս Ծննդոցի 2:24-ը նոր կտակարանում 3 հատվածներում նորից շեշտվում է, կրկնվում է, այսինքն սրա կարևորությունը եւ լրջությունը Աստվածաշունչը նոր կտակարանը բարձրաձայնում է։ Այս մասին, այս նույն Ծննդոց 2:24-ը մեջբերվում է եւ Եփեսացիս 5:31-ում, եւ Մատթեոս 19:5-ում, եւ Մարկոս 10:7-ում։ Սա ուզում եմ ուղղակի ասել, որ տղամարդիկ ձեզանից է կախված, որ դուք առանձնացնեք։ Մեր մշակույթը ես հասկանում եմ, որ մի քիչ տարբեր է։ Եվ ես առանձնանալ ասելով ի նկատի չունեմ, որ ամուսնացած զույգերը սկսեն առանձին ապրել։ Խոսքս դրան չի վերաբերում։ Դուք կարող եք նույն տան մեջ էլ ապրել, բայց կարողանալ ապահովել ձեր առանձնությունը, ձեր առանձին ընտանիք լինելը, առանձին ձեր փոխհարաբերությունների առումով, առանձին երբեմն ձեր ֆինանսի առումով, առանձին ձեր որոշումներ կայացնելու առումով, մուտք ու ելքով, դնել վերցնելով։ Սա շատ կարևոր է, սա հիմնային է ընտանիքի ամուր հիմքեր դնելու համար, որպեսզի ընտանիքը կարողանա առողջ ձևով փոխհարաբերություններ ունենալ։ Գիտեք, այս հարցը խնդիր է մեր մշակույթում, այնպիսի երկրներում, որոնք որ ավելի շատ մեր մշակույթին են մոտ։ Սակայն շատ երկրներում սա խնդիր չի դառնում, որովհետև այո, գիտակցում եմ, որ երբ որ մարդը դառնում է արդեն չափահաս, ինքը ինքնուրույն է կարողանում որոշումներ կայացնել եւ որևէ մեկը իր կյանքի եւ իր ընտանիքի մեջ թեկուզ դրական նպատակներով, նկատառումներով չի կարող խառնվել։ Սա ավելի շատ հայկական մտածելակերպի խնդիր է եւ կարեւոր է, որպեսզի մենք կարողանանք սահմանազատել ամեն մեկին իր տեղում հարգել, գնահատել, բարձրացնել, որպեսզի ոչ մի կողմը չտուժվի։ Ուզում եմ անդրադառնամ որպես զավակ ընտանիքի մեջ, հատկապես հոգևոր ընտանիքի մեջ, ինչու ենք ասում, որ աշխարհիկի հետ ամուսնությունը բարդություններով լի է։ Աշխարհիկի հետ ամուսնությունը չենք խրախուսում, որովհետև հասկանում ենք, որ հետագայում հնարավոր է տարաձայնություններ լինեն, խնդիրներ լինեն։ Հենց սկզբում ծննդոցում Աստված Ադամին ստեղծեց եւ ոչ թե դրեց Եվայի կողքին, այլ Աստված Ադամին ստեղծեց եւ դրեց իր ներկայության մեջ։ Եվ հետո Եվային էլ ստեղծեց եւ Եվան Ադամին հանդիպեց Աստծո ներկայության մեջ։ Այսինքն մենք մոդելը տեսնում ենք, հաջողվելու, փոխհարաբերությունները ճիշտ կառուցելու մոդելը մենք հենց այստեղից էլ տեսնում ենք։ Եթե քեզ հասնելու համար պատրաստ չի այն մեկը, որին որ ընտրել ես փոխվելու, քեզ պահելու համար բարդություններից հետո արդեն հաստատ չի կարողանա պահել, հաստատ չի կարողանա փոխվել։ Այնպես որ շատ կարևոր է, որ մինչև ամուսնանալը դնես սկզբունքներ ինքդ քո համար եւ նաեւ քո ապագա ընտրյալի համար։ Հիշիր, եթե քեզ հասնելու համար պատրաստ չի փոխվելու, քեզ պահելու համար պատրաստ չի լինելու փոխվի։ Երկրորդ Կորինթացիս 6:14-15-ն եմ ուզում կարդալ, որպեսզի իմ խոսքերին հաստատում լինի նաև Աստծո խոսքից։ Երկրորդ Կորինթացիս 6:14-15-ը։
Անհավատների հետ սերտ հարաբերություններ մի ունեցեք, որովհետև արդարությունն անօրինության հետ ինչ կապ կարող է ունենալ, կամ լույսը խավարի հետ ինչ կապ կարող է ունենալ, Քրիստոսի եւ Բելիարի միջև ինչ համաձայնություն կարող է լինել, կամ հավատացյալի եւ անհավատի միջև ինչ հարաբերություն կարող է լինել։ Հետաքրքիր է, որ այստեղ հենց օգտագործված է հավատացյալի եւ անհավատի միջև ինչ հարաբերություն կարող է լինել։ Աստծո խոսքը ինքը իրենով պատասխանում է մեր հարցին, որպեսզի եւ նախազգուշացնում է, որպեսզի կարողանանք ավելի ապահով եւ առողջ ընտանեկան ապագա փոխհարաբերություններ ունենանք առանց բարդությունների։ Եվ հետաքրքիր է, որ եթե կհիշեք ապահարզանի մասին, երբ որ զրուցում էինք, ես մեջ բերեցի, որ Պողոսը թույլատրելի էր համարում ապահարզանը նաև այն դեպքում, երբ որ ամուսիններից մեկը անհավատ էր եւ ուզում էր բաժանվել, չէր ուզում էլ համատեղ ապրել։ Այսինքն, եթե թույլատրելի է այդ դեպքում բաժանվելը, նշանակում է անթույլատրելի է ամուսնանալը անհավատի հետ։ Սա որպես զգուշացում, որպեսզի հետագա բարդություններ չլինեն մեր կյանքում։ Նաև որպես զավակներ մեր ընտանիքներում ուզում եմ խոսել ընկերների մասին։ Գիտեք, ընկերները շատ լավ բան են։ Աստված ինքը հենց ուզում է, որ մարդիկ ընկերաբար վերաբերվեն իրար։ Հիսուսը ինքն էլ իր մասին խոսելիս աշակերտների հետ փոխհարաբերությունների ընկերաբար էր մեկնաբանում ու բացատրում մեկը մյուսի հետ փոխհարաբերությունը։ Շատ կարևոր է ճիշտ ու լավ ընկերներ ունենալ, սակայն ընկերների հարցում մենք պետք է տեղյակ լինենք, որ ընկերությունը լինում է տարբեր ոլորտի, լինում է տարբեր մակարդակի, տարբեր խորության եւ մտերմության։ Տեղյակ լինենք, որpիսի ընթացքում, երբ որ կզգանք ընկերությունը սառում է կամ փոփոխվում է, չնեղվենք, ծանր չտանենք, իմանանք, որ ընկերության տարբեր տեսակներ գոյություն ունեն։ Առաջինը դա սրտակից ընկերն է։ Գիտեք, շատ հազվադեպ է կյանքում պատահում։ 1-2-ը երևի թե ամբողջ կյանքի ընթացքում, որ ունենաս քո կյանքում սրտակից ընկեր, անկախ նախասիրություններից, անկախ իրավիճակներից, անկախ ժամանակից ու տարածությունից, որ շարունակում եք մնալ ընկերներ։ Երկրորդ տեսակը՝ գործի ընկեր։ Այսինքն, հնարավոր է մի ժամանակահատված դուք միասին լինեք, շատ մտերիմ լինեք, բայց ձեզ կապողը որևէ մի հետաքրքրությունն է կամ որևէ մի գործն է։ Ու երբ որ այդ հետաքրքրության ոլորտը այլևս չկա ձեր միջև կամ այդ գործը վերջանում է, այդ անելիքը վերջանում է, մի տեսակ սառնություն ու իրարից հեռանալ եք զգում։ Դրանից մի ընկճվեք, մի վիրավորվեք, հասկացեք, որ դուք պարզապես գործի ընկերներ եք եղել իրար համար եւ դրա համար արդեն ավարտվեց ձեր ընկերության շրջանը։ Եվ կա նաև չարության ընկեր, երբ որ հավաքվում ենք կամ երբ որ միաբանվում ենք չար նպատակների համար։ Եվ սա պարտադիր չի հանցագործությունը, դա կարող է լինել ուղղակի բամբասանքը, դա կարող է լինել մեկի չարախոսելը կամ ինչ-որ մի ոչ դրական, ոչ բարի պատճառով հավաքվել ընկերություն։ Շատ կարևոր է, որպեսզի ունենանք հոգևոր ընկերներ, ավելի ապահով է, որ ունենանք հոգևոր ընկերներ։ Այս ընկերության թեմայի շուրջ ուզում եմ անդրադառնալ շատ հաճախ հնչող այս հարցին. կա արդյոք ընկերություն տղայի եւ աղջկա միջև։ Այո, կարող է լինել ընկերություն տղայի եւ աղջկա միջև ընկերական միջավայրում, ընկերական շրջապատում, կարող են լինել գործընկերներ, կարող են լինել դասընկերներ, կարող են լինել ծառայության ընկերներ, սակայն երբ որ հարցը արդեն վերաբերվում է այդ սրտակից ընկերոջը, երբ որ խոսքը գնում է ընկերուհի ընկերոջ կամ ընկերոջ ընկեր տեսակի մասին, տարբեր սեռեր, այստեղ արդեն հարցը բարդանում է։ Եվ բարդանում է, գիտեք, ոչ միայն հոգևոր ոլորտի մեջ, եկեղեցու ներսում կամ հոգևոր դաստիարակությամբ անցած զավակների, այլ ընդհանրապես աշխարհում հոգեբանությունն է այս հարցին փորձել է լուծում տալ։ Կա արդյոք ընկերություն
տղայի եւ աղջկա միջեւ։ Սրան տարբեր պատասխաններ են եղել, որը որ ավելի բացասական է, այսինքն չկա ընկերություն հաշվի առնելով հորմոնները, հաշվի առնելով տարբեր կողմը, ես չեմ ուզում տարբեր ասպեկտներին հոգեբանության կողմից անդրադառնալ, սակայն ուզում եմ առանձնացնել, որ կապվածության 4 տեսակ գոյություն ունի։ Առաջինը այդ կապվածության մեկ անգամյա կապն է կամ կարճաժամկետ կապը փոխհարաբերությունների։ Օրինակ դու ճամփորդում ես ինչ-որ միտեղ եւ ճանապարհին մի ուղեկից ես ունենում, որի հետ կարճաժամկետ փոխհարաբերություն, զրույց, մտերմություն ես ունենում եւ դա այդպես էլ ավարտվում է։ Երկրորդ կապը, որ առանձնացնում է հոգեբանությունը, դա զգացմունքային կապն է։ Դա այն կապն է, որ ընկած է այդ ռոմանտիկ փոխհարաբերությունների ակունքում, որը որ ամուսնության փոխհարաբերությունների մեջ է։ Մյուս կապը դա ֆիզիկական կապն է, մշտական կապը։ Այսինքն, երբ որ դու ֆիզիկապես էլ կապված ես ինչ որ մեկի հետ ամուսնության մեջ, մենք ընդունում ենք։ Եվ չորրորդը հետաքրքրությունների կապ։ Հենց այս կապն է, որ երբեմն խաբուսիկ է լինում, երբեմն համարում ենք, որ հենց սա է, որ հնարավոր է ընկերություն լինի տղայի եւ աղջկա միջեւ։ Այս հետաքրքրությունների կապը երբեմն կոչվում է նաեւ պլատոնական սեր։ Լսած կլինեք այս արտահայտությունը։ Այս պլատոնական սերը հիմնված է հիացմունքի եւ միանման մտածողության վրա։ Այսինքն մենք իրար հետաքրքիր ենք համարում։ Մենք իրարով հիացած ենք, որ միանման ենք մտածում շատ հարցերի շուրջ։ Եվ սրա արդյունքում էլ կառուցվում է մեր մտերմությունը, որը որ առանց ֆիզիկական եւ զգացմունքային մտերմություն է։ Այստեղ չկա ֆիզիկական մտերմություն եւ ոչ էլ զգացմունքային մտերմություն կա պլատոնական սիրո մեջ կամ այս հետաքրքրություններից բխած կապի մեջ։ Եվ ինչու չկա ֆիզիկական կամ զգացմունքային կապ, դա մեր ընտրության պատճառով, այսինքն մենք մեր մեջ բլոկ ենք գցում դրա հավանականությունը, հնարավորությունը, արգելում ենք կամովի, բայց եթե հանկարծ չարգելենք, ինչ գիտենք, թե ինչ կարող է լինել։ Դրա համար հոգեբանությունը փաստել է, որ աղջկա եւ տղայի միջև պարզապես սերտ ընկերական ընկերություն հնարավոր չի լինել։ Այն կավարտվի կամ մեկի մեջ զգացմունք կառաջանա եւ մյուսի մոտ էլ կառաջանա եւ վերջում կամուսնանան, կամ զույգերից այդ ընկերներից մեկը ինքը կամուսնանա եւ արդեն կողակցի համար հաճելի չի լինի այդ ընկերությունը, մտերմությունը։ Այսինքն անհեռանկարային է տղա եւ աղջիկ պարզապես ընկերությունը։ Կարող եք ընկերություն անել, սակայն երբեք մի ասեք, որ դուք մինչև կյանքի վերջ պարզապես ընկերներ եք։ Լավ, շարունակենք։ Այն զավակները, ովքեր ընտանիքում են եւ դեռևս ամուսնացած չեն եւ ընտանիքի մեջ են որպես ընտանիքի մաս, ուզում եմ ձեզ անդրադառնալ, լինեք տղա թե աղջիկ, ուզում եմ ասել, դուք իրավունք ունեք սխալվելու, շատ բնական է, որ դուք սխալվում եք, լավ չի, որ սխալվում եք, որտեվ երբեմն սխալի հետևանքը շատ ավելի ծանր է լինում, քան հենց բուն սխալմունքը, դրա համար շատ ափսոս, որ սխալվում եք, ամեն բան արեք, որպեսզի չսխալվեք, երբեմն միգուցե կարիք կա ծնողների խոսքերին հնազանդվելու, լսելու, որպեսզի չսխալվեք, բայց եթե անգամ սխալվում եք, ոչինչ, շատ խիստ ինքնադատապարտությամբ մի զբաղվեք, այո հավաքվեք, այո մտածեք, ինչը պետք է ուղեք, ինչը շտկեք, որպեսզի էլ նման սխալների մեջ չընկնենք, բայց մի մնացեք այդ սխալի մեջ, կարողացեք հաղթահարել։ Եվ ուզում եմ ձեզ ասել, որ մեծերը նույնպես սխալվում են, ձեր ծնողները նույնպես սխալվում են, այսինքն սխալվելը դա հատուկ է մարդուն, մի մնացեք այդ ինքնադատապարտության մեջ, կարողացեք ինչպիսի սխալ է լինի, հաղթահարեք, անցնեք առաջ, եթե անգամ կարիք կա ձեր ծնողների հետ կիսվեք, մտերիմ ընկերոջ հետ կիսվեք, եկեղեցու առաջնորդների հետ կիսվեք, բայց հաղթահարեք ձեր սխալի փուլը, անցեք առաջ։ Երկրորդ բանը, որ ուզում եմ ձեզ ասել, կարևոր է, որ ինքներդ ձեզ սիրեք,
որտեղ Աստվածաշունչն էլ Մատթեոս 22:39-ում ասում է. «Սիրիր քո ընկերոջը քո անձի պես»։ Կարևոր է, որպեսզի դու ինքդ քեզ ճանաչես, հասկանաս, ընդունես եւ այնպես քեզ գնահատես, որ կարողանաս սիրես։ Եթե անգամ բաներ էլ կա, կողմեր էլ կա, որոնք քեզ դուր չեն գալիս, նշանակում է առիթ ունես փոխվելու, շտկվելու եւ ավելի լավ լինես եւ սկսես ինքդ քեզ շատ սիրես։ Գիտես, եթե դու չկարողանաս ինքդ քո հետ յոլա գնալ, ոչ մեկի հետ էլ ապագայում չես կարողանա յոլա գնալ։ Դրա համար կարևոր է, որ ինքդ քեզ հասկանաս եւ ընդունես։ Ուզում եմ ասել, որ երբեմն կարիք է լինում, որպեսզի զավակները օգնեն իրենց ծնողներին, որ ծնողները իրենց ազատություն տան։ Ես այս ազատությունը ասելով ի նկատի չունեմ պարզապես 18 տարեկանը բոլորած բոլոր երիտասարդներին։ Այո, 18 տարեկանը համարվում է չափահասության տարիք անձնագիր ստանալու համար, սակայն դեռևս չի համարվում խնամակալությունից դուրս տարիք։ Խնամակալությունից դուրս տարիքը համարվում է 21 տարեկանը։ Այսինքն, երբ որ ես ասում եմ օգնեք ծնողներին, որպեսզի ձեզ ազատություն տան, դուք պետք է նաև հաշվի առնեք ձեր տարիքային շեմը։ Բայց եթե դուք արդեն ինքնուրույն եք, այսինքն արդեն խնամակալությունից դուրս եք, արդեն ձեր ծնողները օգնել են ձեզ հասնել մի կետի, որտեղից կկարողանաք ինքնուրույն կազմակերպել ձեր կյանքը, աշխատանք գտնել կամ հաստատվել, կայանալ, օգնեք ձեր ծնողներին, որպեսզի ձեզ բաց թողնեն, որպեսզի սկսեն ձեզ վստահել, որպեսզի ձեզ ազատություն տան։ Ոչ թե որ դուք անեք ինչ ուզում եք առանց հաշվի առնելու, առանց տեղյակ պահելու, որ ժամին, երբ, ոնց ուզեք, այլ վստահելի լինեք ձեր ծնողների համար, օգնեք ձեր ծնողներին։ Ինչ որ այսօր ամենաշատն ես անում, ինչով որ այսօր ամենաշատն ես զբաղված, վաղը հենց դա է դառնալու։ Շատ կարևոր է, որպեսզի դու որպես արդեն չափահաս զավակ նայես քո անելիքները, քո զբաղվածությունը, քո նպատակը, ինչով ես զբաղվում, որպեսզի տեսնես եւ ինքդ քեզ էլ հասկանաս, վաղը ով ես դու դառնալու, որն է քո նպատակը։ Գիտես, քո արժեքներն են քեզ արժեք տալու, քո հետաքրքրություններն են քեզ հետաքրքիր դարձնելու։ Ինչով ես զբաղվում դու այսօր։ Ես հասկանում եմ, որ մեր իրականությունը այնպիսին է, որ երբեմն շատ զբաղված ենք լինում աշխատանքով կամ ուսումից հետո աշխատանքով ենք զբաղված լինում եւ հետաքրքրություններ ձեռք բերելու ժամանակ էլ չի լինում, բայց արդյոք իրականում, եթե անկեղծ լինենք, ընդհանրապես չի լինում։ Երբ որ տանն ենք, երբ որ պարզապես խոս ենք, էջերն ենք թերթում, արդյոք չենք կարող դրա փոխարեն, եթե անգամ ուրիշ ժամանակ էլ չունենք, որևէ բանով ինքներս մեզ արժեքավոր դարձնել, որևէ կարևոր հետաքրքրությամբ զբաղվել, որը ապագայում էլ մեզ օգտակար կլինի։ Նպատակների մասին խոսելիս ուզում եմ անդրադառնալ, որ երբեմն անգամ լավ բաները կարող են շեղել մեզ մեր նպատակներից։ Մեզ թվում է, թե այ այստեղ գնալ, այս մեկին օգնելը լավ բան է, դա պարտադիր պետք է անեմ։ Սակայն ամեն օր այսօր այս հարցով եմ օգնում, մյուս օրը այն մյուս գործն եմ անում, կարծես թե լավ բաներ եմ անում, հանուն մարդկանց եմ անում կամ հանուն ինչ որ նպատակի եմ անում, որը իմ առաջնային նպատակը չի, մեկ ուրիշի նպատակն է, բայց իմ նպատակները մնում են երկրորդ պլան։ Պետք է կարողանանք ճիշտ ձևով կազմակերպել, ճիշտ ձևով պլանավորել։ Չխաբվենք լավ բաներին, եթե մեր նպատակները դրանից տուժվում են։ Երբեմն մեր նպատակների իրականացմանը խանգարում են ընկերները։ Գիտեք, սխալ մարդիկ մեր կյանքից միշտ չի որ ինքնակամ են հեռանում։ Երբեմն ընկերներն էլ կարծես թե մեզ մեր նպատակից շեղող են դառնում։ Դրա համար ուշադիր լինենք, որպեսզի ոչ միայն մենք տվող լինենք հանուն ինչ-որ մարդկանց, այլ նայենք նաև մենք ուր ենք ուզում հասնել եւ մեր շրջապատի մարդիկ որքանով են օգնում մեզ, որպեսզի հասնենք մեր նպատակներին։ Երբեմն մեղքն է,
խանգարում, որպեսզի հասնենք մեր նպատակներին։ Ինքնադատապարտությունը, հիասթափությունը, ինչպես ասեցի, որ սխալվում ենք կյանքում, կարծես արգելակում են մեզ, պահում են մեզ մեր տեղում, ճնշում են մեզ, փոքրացնում են եւ մենք չենք կարողանում առաջ գնալ, համարձակվել, քայլանել դեպի մեր նպատակը։ Կարևոր է, որպեսզի մենք մեղքից էլ ապաշխարենք, ազատագրվենք եւ եթե օգնության կարիք կա, դիմենք համապատասխան օգնությանը, բայց առաջ գնանք դեպի մեր նպատակը։ Կամ ինչ որ բանով, ինչ որ մեկով տարված լինելը կարող է խանգարել մեզ մեր նպատակին հասնելու։ Երբ որ սիրահարվել ենք եւ ամբողջ ուշադրությունը, կենտրոնացումը արդեն այդ մեր սիրո օբյեկտն է, անձնավորությունը, եւ մենք չենք կարողանում այլևս մեր ժամանակը ճիշտ կազմակերպել, ճիշտ տնօրինել, որպեսզի հասնենք մեր նպատակին, կամ որևէ հոբբի ունենք, սպորտի զբաղմունք, կամ մեկ այլ զբաղմունք, արվեստով զբաղմունք, որը որ մեզ խանգարում է, որպեսզի մենք հասնենք մեր առջև դրված նպատակին։ Եվ մի բան էլ, որը շատ է խանգարում հասնել նպատակին, դա հետաձգելն է։ Երբ որ հետաձգում ենք, այսօր չէ, վաղը, առավոտը կսկսեմ աղոթքով, հիմա չէ, գնամ գամ Աստվածաշունչ կկարդամ, հիմա չէ, կամ այս մի բանն էլ անեմ վերջացնեմ, հետո արդեն այդ իմ նպատակին ուղղված քայլերս կանեմ, հիմա չէ։ Գիտեք, սրանք խայծեր են, որոնք որ խանգարում են մեզ մեր նպատակին հասնելու։ Կարծես մենք ուզում ենք գնանք, դրանք մեզ հետ են քաշում եւ ոչ թե քաշում են մեր նույն տեղ, այլ ռեզինի պես է, հետ է քաշում մի բան էլ ավելի հեռու, քան որ մենք գայինք։ Դրա համար մի հետաձգեք, անպայման փորձեք։ Գիտեք, նպատակը փորձելուց հետո ավելի լավ է սխալվել, քան հետաձգել եւ երբեք էլ չփորձել։ Մի վախեցեք անհաջողությունից։ Անհաջողակները արհեստավարժ հետաձգողներն են, երբ որ անդադար հետաձգում են, այնպես որ սկսեք ընդառաջ գնալ դեպի ձեր նպատակը։ Սիրելի զավակներ, ուզում եմ ասել, որ հնարավոր է ձեր կյանքում դուք սխալ օրինակներ տեսած լինեք ընտանիքի, ամուսնական հարաբերությունների սխալ օրինակներ տեսած լինեք, զավակ եւ ծնող փոխհարաբերությունների սխալ օրինակ տեսած լինեք, եւ սա ինքնին ձեր մեջ վախ, երբեմն ագրեսիա առաջացրած լինի, որ չուզենաք ինքներդ ձերը ստեղծելու, վախենաք կամ բացասական տրամադրված լինեք, վստահ լինելով, որ ձեր մոտ էլ չի ստացվելու, կամ ինադու չուզենաք ձերը ստեղծել, կարծես դրանով պատժել ձեր ծնողներին, իրենց չստացված օրինակի համար։ Շատ եմ խնդրում ձեզ, ձերը ստեղծեք ձեր ձևով, ուրույն ձևով եւ ձեր հաջողությամբ ապացուցեք, որ հնարավոր է լավ ունենալ, ճիշտ ունենալ։ Կոտրեք այդ շղթան, դուք ինքներդ Աստծո օգնությամբ, Աստծո զորությամբ, ձեր կողքը եղող ճիշտ մարդկանց օրինակներին նայելով եւ կկարողանաք նաեւ օգնել ձեր ապագա սերունդներին, որպեսզի իրենք էլ չունենան նույն ապրումները, ինչ որ դուք եք ունեցել։ Համարձակ եղեք, քաջ եղեք, սկսեք, ձերը սկսեք եւ ձերը ստեղծեք եւ Աստված ձեզ օգնական կլինի։ Սիրելի Christian Semi ունկնդիրներ, շնորհակալ եմ, որ այս ընտանիք հաղորդաշարի ընթացքում մեզ հետ էիք, հետևում եք մեր եթերներին։ Մենք այսօր ավարտում ենք ընտանիք հաղորդաշարը եւ այս հաղորդաշարի ընթացքում փորձեցինք անդրադառնալ ընտանիքի թեմային համընդհանուր կերպով։ Մենք շատ մանրամասն չանդրադարձանք հարցերի, չնայած որ փորձեցի շատ հիմնային հարցեր քննարկել, որոնք որ կկարողանան ամուր հիմք դնել մեր քննարկած թեմաների մեջ։ Մենք փորձեցինք հասկանալ, թե ինչպիսին է փոխհարաբերությունը Աստծո եւ մարդու, ինչպիսին է փոխհարաբերությունը կնոջ եւ տղամարդու, ինչպիսին է փոխհարաբերությունը ամուսնու եւ կնոջ, ինչպիսին պետք է լինի փոխհարաբերությունը ծնող եւ երեխա աստվածաշնչյան սկզբունքներին նայելով։ Եվ թող Աստված, Սուրբ Հոգին եւ Աստծո խոսքը մեզ ուղեկից լինեն եւ օգնական լինեն ամեն հարցերի մեջ,
Աստծո խոսքի մեջ գանձեր են պահված, որոնք պատասխաններ են ցանկացած իրավիճակների եւ փոխհարաբերությունների համար։ Սիրում եմ ձեզ շատ, շնորհակալ եմ, որ ինձ հետ էիք։ Մնացեք բարյավ։